Ապովյան քրեակատարողական անպայման այսօրել ենք այցելելու Դատարանին դարիչության միջապես տեղափոխել են այդ Ուրեմն ես ձեզ ասեմ գիտեք ինչ տհաճել ահա որ տհաճել անգամ 1 րոպե մեզ հնարավորություն չէին ուզում տալ որ մենք բացատրեինք մեր վստահորդին թե ինչ որոշում էր կայացվել Մեղմ եմ ասում շատ տհաճել շատ մեղմ եմ ասում վախենում եմ ոչ եթերային խոսեմ Այսինքն դատարանի միջոցով հետո դատավորը որոշումը հրապարակեց անմիջապես տարածքին։ Անմիջապես։ Ընդամենը անգամ չէին թույլ տալի, որպեսզի ստորագրեր որոշումը ստանար։ Ուզում եք իհարկե, այս մարդը որոշումը պետք է ստանա։ Որոշումը կայացվելա, որոշումը ստորագրությամբ ստանա, մի կերպ այդ որոշումը ստացա։ Միրաս մոտ այնպիսի տպավորություն էր, որ ինչ որ մենք պետք է տեղեկատվություն փոխանցենք, չգիտեմ, այդքան զորք էին բերել, բնականաբար որևէ բան հնարավոր չէր այդտեղ անել։ Այսպես մի պոլկ զորք էին բերել, մի գունդ զորք էին այդտեղ բերել, առնվազն։ Ամերիկան դուք միջնորդելու եք Կալանքի։ Ուրեմն իրավական ընթացակարգերը միանգամից ասեմ, իրավական բոլոր ընթացակարգերը ապահովվելու են, բայց ցանկացած հերոստատիտող, ցանկացած ունկնդիր թող ինքը որոշի։ Իրավական է այս գործընթացը, թե ոչ։ Եթե կարծում են, որ իրավական է այս գործընթացը, ապա խնդրեմ, արդյունավետությունը թող յուրաքանչյուրը գնահատի, անելու ենք։ Տեսեք, նույն ձևով էստեղ արեցինք, մենք հո գիտենք, որ էստեղ մեղմ ասած խնդրահարույց է, բայց բոլոր հնարավոր տարբերակները տվեցինք։ Կա երաշխավորության տարբերակ, տվեցինք երաշխավորության տարբերակը, կա գրավի տարբերակ, 10 միլիոն եւ ավել միջնորդեցինք։ Տնային կալանք կա, բերեցինք փաստաթղթերը, ներկայացրեցինք, որ այո, ազգականները պատրաստ են գալ իր հետ բնակվել, այո, պարտավորվում են բոլոր հնարավոր պարտավորությունները։ Բոլոր հնարավոր տարբերակները դատարանի սեղանին էին։ Գիտեք ինչ տարբերություն երկու ամիս է թե մեկ ամիս, չէ՞ մեկը կարող է ասել։ Մեր բոլորիս համար իր կյանքը տված երեխայի մայրը կալանավորված է, թե մի ամսով է, թե երկու ամսով է, ինչ տարբերություն։ Եթե որևէ մեկը դրա վրա շեշտադրում չանի, որ գիտեք երկու ամիս չէր, մեկ ամիս էր, որևէ մեկը դրա վրա խնդրում եմ շեշտադրում չանեք։ Պարոն Մելիքյան, նշում եք, որ գործընթացը իրավական չէ, ի՞նչ է հանգուցալուծում ակնկալել այս պարագայում, որն է լուծումը։ Շատ լավ գիտեք, եթե գործընթացը իրավական չէ, ապա լուծումն էլ իրավական լուծումները ընդամենը ձևակերպումներ են լինում։ Ես նորից ասեմ, իրավական բոլոր գործիքները օգտագործվել են, չեմ էլ ուզում հիմա խոսել բողոքարկում, ես կոմենի իհարկե դա արվելու է, բայց ես դրա վրա չէի ուզի շեշտադրել, որովհետև դա ընդամենը այն երկրորդ կողմն է այս ամեն ինչ։ Օրինակ, ինչ էին այդքան զորք բերել, եթե չգիտեին դատարանի որոշումը, եթե դատարանը օրինակ որոշում կայացներ, տնային կալանք օրինակ, չնայած դա էլ մեր համար առանձնապես ընդունելի չէր, բայց մենք դրան էլ ենք գնացել։ Մարդիկ ինչ պետք է անեն, պետք է նորմալ տրամադրությամբ, չասեմ բարձր, նորմալ տրամադրությամբ գնային, ուրեմն իրենք գիտեին, չէ՞, որ այսպիսի որոշում է։ Ինչ իրավական գործընթացում ասում։ Պարոն Մելիքյան, ինչ եք կարծում, Ժորա Չիչոյանի վրա դատավորի վրա ճնշումներ եղել են։ Հաջորդ հարցը։ Եվ պարոն Մելիքյան, այսօր այն օրն է, երբ 2019 թվականին նախ Նիկոլ Փաշինյանը դատարաններն էր շրջափակելու կոչեր էր անում, հիմա դատարանները շրջափակել, եթե քաղաքացիներ որոշեն դատարանները շրջափակել, ըստ ձեզ իրավապահ համակարգը ինչպես կգործ։ Բոլորովին այլ կերպ, ինչ 2019 թվականին բնականաբար, բայց վերադառնամ ձեր նախորդ հարցին, ինչքան էլ ուզում է ճնշում եղած լինի, թուղթը ստորագրողը մեկ մարդ է, մեկ ձեռք է։ Եվ թող որևէ մեկը չմտածի, որ երբևէ որևէ ճնշմամբ ինքը որևէ արդարացում է ունենալու։ Երբևէ, ոչ դատախազն է, ոչ քննիչն է, թուղթը ստորագրողը մեկ մարդ է, թե չես կարող դատավոր աշխատել, գնա ուրիշ բան աշխատի։ Պարոն Մելիքյան, անգամ չես կարող ճնշումներին դիմագրավել, գնա ուրիշ բան աշխատի։ Եվ փայլուն իմացությունը, հրաշալի այսպես գիտելիքներ ունենալը զրո արժեք ունեն, զրո։ Պարոն Մելիքյան, եթե անգամ տեսանյութում երևում է, որ Աշոտ Փաշինյանը իր ոտքով է գնում նստու մեքենան, դա կարող է առևանգման փորձն է, իբր արդյոք քնիչները։ Գիտեք, հիմա գործի բովանդակության մասին հերթական անգամ չեմ ուզում խոսել, բազմիցս խոսել ենք, չեմ էլ ուզում անդրադառնալ։ Մեր համուզման մեջտեղ առևանգման մասին խոս պարզապես լինել չի կարող։ Այդքան բան։ Անվտանգության աշխատողներ չկան Աշոտ Փաշինյանին պաշտպանող եւ նրանց այս դեպքում